իրադրության մեջ։ Երբ փորձում ենք հասկանալ ինչու է այսպես արված, ակնհայտ է, որ սա պատահական դրույթ չէ, որ հայտնվել է մեր սահմանադրության մեջ։ Սրա հիմքում դարերով ձևավորված հայոց ինքնության հենասյուներն են, եւ ինքը եկեղեցին այդ հենասյուներից է։ Եւ նաեւ ուզում եմ ասել, որ բացառիկ միշտ նշանակություն են ունեցել հայ ժողովրդի հարյուրամյակների պատմության ընթացքում եկեղեցու ոչ միայն ինքնին գոյությունը եկեղեցու, այլ նաեւ հոգեվոր առաջնորդների, աշխարհիկ եւ հոգեվոր առաջնորդների համատեղ գործունեությունը, որոնք ոչ միայն ձևավորել են հայոց ինքնության հոգեվոր բաղադրիչները, այլ նաեւ կարեւոր նշանակություն են ունեցել նաեւ իրավաքաղաքական համակարգի ձևավորման համար։ Օրինակ, մի քանիսը ընդամենը առանձնացնեմ, մեծագույն նշանակություն են ունեցել Աշտի Շատի, Անի, Դվինի մի շարք այլ եկեղեցական ժողովները։ Դրանք անգամ եղել են սահմանադիր ժողովներ, կամ կանոնագիրք հայոցը, Սահակ Պարթևի, Մխիթար Գոշի, Ներսես Շնորհալու իրավագիտական հսկայական ժառանգությունը, Նարեկացու մատյանը։ Այսինքն սրանք այնպիսի բացառիկ աղբյուրներ են, որոնք հնարավորություն են տալիս մեզ իրապես հասկանալ հայ առաքելական, հայաստանյաց առաքելական Սուրբ Եկեղեցու բացառիկ դերակատարությունը հայ ժողովրդի պատմության կյանքում։ Դրա համար է նաև, որ հայոց եկեղեցին իրավամբ համարվում է ազգային եկեղեցի, այսինքն սրանք նույնպես հենց այնպիսի այսպես օդում արված հայտարարություններ չեն։ Ես հիմա վերադառնամ սահմանադրության հիման վրա Հայաստանի Հանրապետության օրենսդրության որոշ դրույթների, անձնավորապես Հայաստանի Հանրապետության եւ Հայաստանյաց Առաքելական Եկեղեցու հարաբերությունների մասին օրենքում հստակ արձանագրված է, որ Հայաստանի Հանրապետությունը ճանաչում է Առաքելական Սուրբ Եկեղեցու ինքնակառավարումը իր նվիրապետության սահմաններում։ Դրանից բացի, երբ ուզում ենք, փորձում ենք հասկանալ, թե ինչ նկատի ունի օրենքը, ակնհայտ է նաև սրա բաղադրիչները, մասնավորապես խոսքը վերաբերում է Հայ Առաքելական Սուրբ Եկեղեցուն որպես ազգային եկեղեցի, Մայր Աթոռ Սուրբ Էջմիածին կենտրոնով, Մեծի Տանն Կիլիկիո կաթողիկոսության, Երուսաղեմի եւ Կոստանդնուպոլսի հայոց պատրիարքությունների նվիրապետական աթոռներով եւ նրա բացառիկ առաքելությունը ըստ այդմ ճանաչվում է հենց որպես ազգային եկեղեցի։ Այս մեխանիզմը միանգամայն համապատասխանում է միջազգային չափանիշներին։ Հետևաբար նշանակում է, որ Հայաստանի Հանրապետությունը իր ստանձնած միջազգային պարտավորությունների շրջանակում ունի հստակ պարտականություններ երաշխավորելու համար, նախ կատարելու համար իր ստանձնած պարտավորությունները, եւ երկրորդ երաշխավորելու համար նաև Հայաստանյաց Առաքելական Սուրբ Եկեղեցու երաշխավորված անխափան գործունեությունը։ Իսկ այսօր սա իհարկե ասեմ, որ նշանակում է ոչ միայն ձեռնպահ մնալ ատելություն, անհանդուրժողականություն, վիրավորանք հրահրելուց, սա նաև նշանակում է ակտիվ գործողություններով նպաստել նրան, որպեսզի հատկապես հայ առաքելական եկեղեցու նկատմամբ չլինի որևէ անհանդուրժողականություն, որևէ խտրականության դրսևորում, որևէ վիրավորանք։ Իսկ այսօր ինչ է տեղի ունենում։ Ակնհայտ է, որ սկսված է Հայաստանի Հանրապետության վարչապետի կարգավիճակի բացահայտ չարաշահումով գործող Նիկոլ Փաշինյանի նախաձեռնած արշավ, որը կրում է համակարգված բնույթ, հստակ դերաբաշխումով, իշխանության ներսում կոնկրետ պաշտոնյաների միջոցով, ինչպես նաև նրանց հարող առանձին անձանց միջոցով։ Նախ ուզում եմ տարբեր անձանց միջոցով։ Նախ ուզում եմ ասել, որ սա նոր չի սկսված սա։ Ես շատ լավ հիշում եմ նաև իմ նախկին կարգավիճակի բերումով, ինչպես է սկսվում այս արշավը, մասնավորապես Ամենայն Հայոց Կաթողիկոսի նկատմամբ ոտնձգություններով, Վեհարանի նկատմամբ ոտնձգություններով, անգամ Հայոց Կաթողիկոսին ավազանի անունով դիմելը նոր չէ 2020 թվականին, սա արդեն մինչև պատերազմը, դեռ մինչև այդ պրոցեսները, արդեն բարձրաստիճան պաշտոնատար անձինք սա անում էին եւ բացահայտ էին անում հրապարակայնորեն, ընդ որում նրանք բոլորը մնացել են մինչ այժմ անպատասխան, թե ոտնձգողները, թե կոնկրետ բարձրաստիճան պաշտոնատար անձինք, որոնք հրահրում էին դա։ Եվ ակնհայտ է, որ այս պրոցեսը ունի եւ ունեցել է իշխանության բացահայտ հովանավորություն։ Իսկ ինչու է նաև առհասարակ միջազգային սկզբունքների տեսանկյունից մեծագույն նշանակություն ունի հանդուրժողականությունը հատկապես կրոնական հարցերում, հատկապես եկեղեցական կրոնական կազմակերպությունների, էլ չեմ խոսում հայ առաքելական եկեղեցու մասին։ Սա նրա համար է, որ այս հարցերն այնքան զգայուն են, որ սրանք ոչ միայն պառակտում են առաջացնում հասարակությունը, ոչ միայն սրանք քանդում են ներսից, քայքայում են հասարակությունը, այլ սրանք բռնություն հրահրելու ամենահեշտ ու ամենացավոք սրտի, ամենադաժան եղանակներն են, որովհետև այս հիմքով, ատելության հիմքով առաջ եկող բռնությունը, բախումների հրահրումը, որ ակնհայտ է հստակ կառավարության ղեկավարի խոսքում այդ բաղադրիչներն հստակ առկա են, սա ամենավտանգավորն է համարում, որի կանխարգելումը բացառիկ դժվարություն է ունենալու հետագայում։ Ինչ է հիմնական դիսկուրսներից կամ այսպես խոսույթներից մի քանիսն առանձնացնեմ։ Նախ ասում է, թե սա անձերի մի քանի հայ առաքելա-հայաստանյան առաքելական եկեղեցու որոշ ներկայացուցիչների կամ անձնավորված եւ իշխանության մեջ գտնվող հատկապես կառավարության ղեկավարի միջև ինչ որ պայքար է։ Ես ուզում եմ սա ասել, որ ամենևին էլ սա այդպես չէ։ Սա ասում եմ ամենայն վստահությամբ։ Սա կոնկրետ Հայաստանյաց առաքելական եկեղեցու նկատմամբ տեղի ունեցող ոտնձգություններով հստակ զուգորդված արշավ է։ Ավելին, միջազգային բոլոր չափանիշներից է դա բխում եւ հենց այդպես էլ մենք հայաստանյան իրականությունում ենք տեսնում, որ առաքելական հայաստանյաց առաքելական եկեղեցին այնպիսին է, որ առնվազն անթույլատրելի է այդպես մտածելը, որ գիտեք ինչ կամ հնարավոր էլ չէ դա, որ սա միայն անձերի հարց է եւ եկեղեցին կապ չունի։ Հակառակը, ուղիղ թիրախի տակ է գտնվում հայաստանյաց առաքելական սուրբ եկեղեցին։ Իշխանության տարբեր ներկայացուցիչներ, որոնք ունեն կոնկրետ լիազորություններ, պետական հստակ այդ պաշտոնով թելադրված, անընդհատ փորձում են թաքնվել ինչ-որ հասկացությունների տակ։ Ես որպես հայաստանյաց առաքելական եկեղեցու, ասենք, ասում են հավատավոր զավակ, ու սկսում են իրենց ապօրինի բացահայտ գործունեությունը։ Սա ընդամենը ծածկվելու, այդ անօրինականությունների տակ ծածկվելու փորձ են անում, բայց հաշվի չեն առնում, որ նրանք պաշտոնյաներ են, նրանք ունեն կոնկրետ լիազորություններ, նրանք հենց այնպես, եթե դա լիներ մինչև 2018 թվականը, հələ առանձին մարդիկ պատգամավորներ են էլի սահմանափակ էին, բայց կարող էին ինչ ուզես խոսել։ Է հիմա էլ են ինչ ուզես ասես խոսում են, բայց հաշվի չեն առնում, որ դրանք քրեական օրենսգրքով նախատեսված արդեն կոնկրետ հանցանքի հատկանիշներ պարունակող արարքներ են, որտեղ նրանք դա անում են իշխանական ազդեցությունն օգտագործելով, կոնկրետ պաշտոնական լիազորություններն օգտագործելով։ Օրինակ այսօր կա հրապարակված եւ չհերքված տեղեկություն առ այն, որ Հայաստանի կառավարության ղեկավարը Հայաստանի ամենայն հայոց կաթողիկոսի անձնական կյանքի վերաբերյալ օգտագործելով իրավապահ մարմիններին հավաքում է անձնական կյանքի վերաբերյալ տվյալներ։ Սա բացահայտ անօրինական գործունեություն է, քրեորեն պատժելի, եւ ավելին ասեմ, ակնհայտ է, որ նրա խոսքից, բառերից ուղղակի ակնհայտ է, որ նա սա ծրագրված աշխատանք է եւ նպատակադրված հավաքվել են անձնական, ամեն դեպքում խոսքից է բխում, որ իրենք ամեն դեպքում արել են դա, որպեսզի քաղաքական նպատակներով օգտագործեն, պահել են քաղաքական դիվիդենտներ շահելու նպատակների համար օգտագործեն։ Սա ոչ միայն իրենց արարքներում բնականաբար հանցանքի հատկանիշներ պարունակող արարքներ են, բայց սրանով նրանք նաև հեղինակազրկում են այդ մարմիններին։ Այսինքն ինչ է ստացվում։ Ստացվում է, որ այդ մարմինները օգտագործում են միայն քաղաքական իշխանության շահերը սպասարկելու նպատակով։ Դրանից բացի եւս մեկ ուզում եմ նաև կարևոր ընդգծում անել, այս ամենը այսքան խոսում են ժողովրդավարությունից, իրավունքի գերակայությունից, այստեղ ուղղակի տապալված է ամբողջ ժողովրդավարության համակարգը, իրավունքի գերակայության ամբողջ համակարգը, մարդու իրավունքների պաշտպանության ամբողջ համակարգը, այստեղ ընդհանրապես խոսք էլ չի մնում դրա մասին ասել։ Դրանից բացի եւս մի կարևոր հարց է այն, որ ակնհայտ է ատելություն, ակնհայտ է նաև ատելություն, խտրականություն, անհանդուրժողականություն քարոզելը, թշնամանք հրահրելը։ Սա էլ ինչ է առաջացնում, հասարակությունում առաջացնում է անհանդուրժողականություն, ընդհանրապես թշնամանք իրար նկատմամբ մարդկանց կողմից։ Եվ տեսնում ենք մթնոլորտը որքան է շիկացած։ Ընդ որում նորից իմ կարծիքով սա արվում է նպատակային, սրանք սառը հաշվարկված քաղաքական քայլեր են, եւ Հայաստանի քաղաքական իշխանությունը գործադիր իշխանության ղեկավարի գլխավորությամբ սա անում է հատուկ, որպեսզի ելնելով իշխանություն պահպանելու իրենց գերակա, քաղաքական իշխանություն պահպանելու գերակա շահերից։ Մյուս հարցը, որը շատ կարևոր է ընդգծել, ադրբեջանական քարոզչությունն է եւ կամ ադրբեջանական քաղաքականությունը։ Ակնհայտ է, որ Հայաստանյաց առաքելական եկեղեցին եւ հենց եկեղեցին թիրախավորված է նրա համար, որ նախ երկրի ներսում ներքաղաքական խնդիրներ իշխանությունը չունենա, ներքաղաքական նկատի չունեմ եկեղեցին ինչ-որ քաղաքական պայքար է տանում, ոչ, եկեղեցին ազգապահպանության, ինքնության պահպանության հարցերի պաշտպանությանն է կանգնած, բայց Քանի որ դրանք ուղիղ հակադրվում են այսօր Հայաստանի քաղաքական իշխանության շահերին եւ հակասում են Հայաստանի պետական շահերին, առաջնահերթ խնդիր է դրված, որպեսզի ներքին քաղաքական հարցերում օրակարգեր տարբեր առաջ տանելու հարցում խոչընդոտներ չունենան, վերացնեն պարզապես այս իրենց համար խոչընդոտները։ Մյուսը արտաքին քաղաքական օրակարգերը։ Այստեղ շատ ճիշտ ասվեց, որ եկեղեցին իր թեմերով, նվիրապետական աթոռներով, առաջնորդանիստերով աշխարհասփյուռ հայությանը համախմբող եզակի այն ազգային հաստատությունն է, որ կա, եւ եկեղեցին դարերի վեր ոչ միայն ունեցել է համախմբող նշանակություն, այլ նաեւ մեծ դեր է ունեցել մեր ժողովրդի իրավունքների պաշտպանության համար ամբողջ աշխարհում։ Եւ այսօր էլ հայ առաքելական եկեղեցին զբաղված է նաեւ հայ ժողովրդի իրավունքների պաշտպանությամբ։ Մենք ինքս, մեր իմ գործընկերները, բազմաթիվ իրավաբաններ, իրավապաշտպաններ, փաստաբաններ, գործիչներ տարբեր հանրային, բազմաթիվ է եղել, երբ մենք միջազգային ասպարեզներում կարողացել ենք հանդիպումներ ունենալ, կարողացել ենք արդյունքների հասնել բացառապես հայ առաքելական եկեղեցու առաջնորդների, տարբեր սպասավորների աջակցությամբ, ինչը կարծում եմ մեծ կարևորություն ունի։ Բացի այդ, ադրբեջանական իշխանության այսօր գլխավոր թիրախներից մեկը Հայաստանյաց առաքելական եկեղեցին է։ Նրանք պաշտոնապես ոչ թե թղթի վրա, դոկտրինալ, ոչ թե ինչ որ լրատվամիջոցներում առկա հրապարակումներով, այլ պաշտոնապես երկրի բարձրագույն իշխանության մակարդակով հայտարարել են, որ Հայաստանյաց առաքելական եկեղեցին իրենց գլխավոր թիրախներից է։ Հայտարարված է որպես 5-րդ շարասյուն Հայաստանյաց առաքելական Սուրբ Եկեղեցին իրենց պետության համար, պետության տեսանկյունից, եւ հայտարարված է որպես պայքարի գլխավոր թիրախներից մեկը։ Իրենց խոսույթն այնպիսին է, որ ոչ միայն արատավորում, ոչ միայն նվաստացնում է հայ ժողովրդի արժանապատվությունը, պատիվը, եկեղեցին, այլ նաև հստակ նպատակադրված գնում են առաջ, հետագայում այսպես կոչված արևմտյան ադրբեջանցիների այսպես կոչված վերաբնակեցման պայմաններում, ինչի նպատակը կա եւ Հայաստանի իշխանությունների քաղաքականությունը միանգամայն տանում է դրան, որպեսզի դրա հետ կապված խնդիրներ չլինեն։ Ավելին, վերջերս նրանց հոգևոր առաջնորդը հայտարարեց, որ ստեղծվում են համապատասխան թեմեր կամ իրենց կառույցները պետք է ստեղծվեն, գործեն Երևանում եւ Էջմիածնում։ Սա անում են ընդառաջ նրա, որպեսզի այդ մարդկանց այսպես կոչված բնակեցման կամ վերաբնակեցման արդյունքում ունենան նաև հոգևոր այսպես ինչ-որ իրավունքներ, բայց ակնհայտ է, չէ, որ այդ մարդիկ լինելու են հատուկ կազմակերպված քրեակատարական հիմնարկներից ազատված անձինք, հատուկ ծառայությունների գործակալներ եւ այլն, որոնք հրահանգում են միայն թշնամանք ու բռնություններ։ Այսինքն, այս իմ կարծիքով եկեղեցու Հայաստանյաց առաքելական եկեղեցու նկատմամբ այս արշավը կեղծ օրակարգ է ընդամենը, եւ այդ կեղծ օրակարգը նրա համար է ստեղծված, որպեսզի ուշադրությունը նաև շեղել այն կարևորագույն մեր ինքնությանը սպառնացող այն կարևորագույն մարտահրավերներից, որոնք այսօր կան։ Եվ թողած անվտանգության այնպիսի հիմնահարցեր, ինչպիսին Հայաստանի սահմանների օկուպացիան է, այնպիսի հարցեր, ինչպիսին Հայաստանի բնակիչների, սահմանային բնակիչների կյանքը ուղղակի աղետի վերածված է ուղղակի Հայաստանի սահմանային բնակավայրերում, որոնց անմիջական հարևանությամբ ներխուժած են եւ գտնվում են ադրբեջանական զինծառայողները։ Չգիտեմ, տարբեր այլ հարցեր, աշխարհաքաղաքական խնդիրներ, որոնք ուղիղ սպառնում են Հայաստանի անվտանգությանը, այսօր Հայաստանի իշխանությունը զբաղված է կեղծ օրակարգեր ստեղծելով եւ թիրախավորելով հայոց եկեղեցին, որտեղ լուծում են նեղ քաղաքական ու նաեւ անձնական նպատակներ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Տատույան։ Հիմա ձայնը տրվում է